Բարև ձեզ իմ հարգելի հետևորդներ, այսօր մի փոքր որոշեցի դուրս գալ եթեր, շատ կարևոր թեմայի հետ է կապված, ինչպես տեսնում եք, սիրահարների զույգերի արձանիկն է, մոմը և շատ հետաքրքիր ծաղիկներ է, այստեղ մի փոքր մոմը առաջ բերենք, որպեսզի ծաղիկներս բան չլինի, չվնասի, կամ այս կողմ։ Այսօր թեման լինելու է կախարդության մեջ, ռիտուալների մեջ ծաղիկների մասին, թե ինչ ծաղիկներ են ընդհանրապես օգտագործում։ Ես մեկ ինչ գեղեցիկ ծաղիկներ են, ինքս եմ գնել, սիրում եմ մեկ ինձ երես տալ։ Այսօր ես մի քանի բան խոսեմ մոգության կախարդության մեջ ծաղիկների մասին, որոնք ռիտուալների ժամանակ շատ լավ աշխատում են և կբացատրեմ, թե ինչ է նշանակում, որ ծաղիկը որովհետև շատ մարդիկ այսօր շատ բան չգիտեն, տեղյակ չեն, հա։ Եվ այսպես օրինակ վարդը ինքը բոլորս էլ գիտենք, շատ մարդիկ նվիրում են վարդեր, հա, իրենց կանանց, իսկ վարդերը, երբ որ մոգության մեջ ենք մենք աշխատում, վարդերը իրենք հին ժամանակներից միշտ էլ օգտագործել են պրակտիկները, սիրո ծեսերի մեջ, կարմիր վարդը, կարմիր գույնը, դա կրքի և սիրո գույնն է, նաև օգնում է բաց վարդագույն վարդը սիրային ծեսերի ժամանակ և շատ լավ աշխատում է ռիտուալների ժամանակ։ Լավանդան էլ են հին ժամանակներից օգտագործել պրակտիկները, նաև օգտագործել են հին Հռոմում կանայք, օգտագործել են որպեսզի իրենց ձգեն իրենց սիրելիին, հոտով և մոգությամբ։ Լավանդան հանգիստ ատմոսֆերա է ստեղծում և ռոմանտիկա։ Իսկ ժասմին ծաղիկը այն մոգական ծաղիկներից մեկն է, սիրո, հանգստության։ Ընդհանրապես ժասմին ծաղիկը կապված է հին իուդական աստծու Վիշնուի հետ, ջրի տարիք է և սիրո և լուսնի հետ մեծ կապ ունի։ Գիբիկոս, որը շատ մարդիկ հայտնի է, կարմիր երևի նկատած կլինեք, այդ հատուկ թեյեր կան, հա, որ պատրաստում են, ունի մի փոքր թթվաշ խմում են կարմիր թեյ գիբիկուսով, որպեսզի առաջացնեն կիրք, գայթակղություն և իրենց սիրելիին դեպի իրենց ձգեն։ Դա շատ ապացուցված է հին ժամանակներից, ես այդ թեյի, վարդի թերթիկից ունեմ, որով միշտ ես ինքս պատրաստում խմում եմ, դա նաև շատ լավ մաքրում է տան վատ էներգիան, որով ես շատ եմ փորձում, վերջում հեսա քիչ հետո ես կվերցնեմ ցույց կտամ ձեզ, շատ հետաքրքիր հոտ ունի և շատ հետաքրքիր համ ունի։ Ռոզմարինը շատ հայտնի է, սա այնպիսի մի ֆորմա է սիրո կախարդության մեջ, որ ռոզմարինը ընդհանրապես երբ տիրոջը օգտագործում են, դեպի իրեն է ձգում սերը տղամարդուն։ Ռամաշկան, եթե ունենում եք, ռամաշկան ընդհանրապես տիրոջը կրողին բերում է հաջողություն, բայց օրիորդներին օգնում է միշտ գտնել իրենց ճակատագրի տղամարդուն։ Կաշմար վիճակներին էլ է, վտանգների ժամանակներ է լավ օգնում, հանգստացնում է։ Վերբենան, լիմոնի, օգնում է շփվելու մարդկանց հետ,
Ընդհանրապես վերբենայի տարերքը օդն է, բարձրացնում է մարդու պոտենցիան, մանավանդ տղամարդու մասին է այստեղ խոսքը, երբ որ նա ինչ-որ խնդիրներ ունի, կարելի է օգտագործել հենց վերբենան։ Ժասմինը ընդհանրապես տաղանդավոր մարդկանց համար է շատ լավ օգնում կնվիրի նաև սեր, եթե կրեք, և գումար։ Լանդիշն էլ է բոլորիս հայտնի ծաղիկ, լանդիշի հետ պետք է ընդհանրապես զգույշ լինել, կարող են օգտագործել լավ էներգիա ունեցող անձնավորությունը, իսկ եթե անձնավորությունը շատ վատ էներգետիկ դաշտ ունի, այսպիսի լանդիշը կարող է նրան համար շատ վտանգավոր լինել, նրա էներգետիկ վաբշե, ընդհանրապես դաշտի համար։ Նաև կարող է ինչու չէ վնասել։ Սեր և ռոմանտիկա է բերում ծեսերում, ծեսերի ժամանակ շատ լավ օգտագործում են նաև խնձորի գույնը, հատուկ թե են պատրաստում խնձորից, խունկի վրա սկսում են ձեռքով, նայեք այսպես, հիմա ցույց տամ, ասենք սա թեյն է, արդեն արել եք խունկն է, այսպես շուրջով տանում եք, բարերկահատուկ ասում եք։ Կներեք։ Դա հատուկ սիրային ծեսի ժամանակ են անում։ Լավանդան պատրաստում են փունջ և դնում տան մի անկյունում, որ մնա։ Դա էլ է ձգում դեպի սեր, նոր սեր ձեր կյանքում։ Կակաչը բոլորս էլ գիտենք, հայտնի ծաղիկ է, կարող եք պահել ձեզ մոտ կակաչի տերևները, երբ որ դուք հանդիպում եք, տերևներ ասելով թերթիկները նկատի ունեմ, ձեզ մոտ, բայց մարմնին մոտ, երբ արդեն ձեր զուգընկերը այդ ժամանակ ձեր կողքին է լինում, որպեսզի ձեր զուգընկերոջը ձգի, ձեզ դեպի և ձեր սերը։ Այստեղ նաև վանիլն է շատ հետաքրքիր աշխատում, երբ որ կարող եք քսել ձեր ականջներին, հետևի կողմից, դուխին ինչպես եք անում, և դա ձեզ կդարձնի աննկարագրելի գրավիչ ձեր զուգընկերոջ աչքերում։ Այսպիսի հետաքրքիր բաներ կա սիրային մոգության մեջ, որը որ ես իմ աշխատանքներում տանում եմ, շատ մարդիկ տեսել են, որ ես լավանդայով աշխատում եմ, թե լավանդայի յուղերով, թե լավանդայով, ծաղիկով, որը շատ օգնում է սիրելիին իր մոտ ձգել, ոչ թե ինչ-որ պրիվառոտներ անեն, չգիտեմ ինչ վատ բաների դիմեն, որպեսզի տուն քանդեն կամ չգիտեմ ինչեր անեն։ Դրա համար կան շատ հասարակ, պրիմիտիվ, հարգելի հետևորդներ, անվնաս բաներ, որը որ ընդամենը այսօր ինչու համար շատ մարդիկ կան, որ հատուկ հոտեր են, իրենց վրա դուխով լցնում, որպեսզի նրանք կարողանան գրավել ավելի հետաքրքիր իրենց սիրելի անձնավորությանը։ Դա կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, լրիվ ուրիշ բան է և անվնասակար է։ Օրինակ, հիմա ես մի հետաքրքիր բան ցույց տամ, գույները այսօր շատ մեծ կապ ունեն։ Հիմա տեսնում եք, թերթիկները սպիտակ գույն են, այսպիսի գեղեցիկ ծաղիկները, որոնք սպիտակ են, սպիտակները ընդհանրապես ինչի համար են սիրո մեջ, սպիտակ գույնը դա մաքրության, նոր սիրո, նոր ձգողականության օրիորդների համար է։ Օրինակ, ինձ դիմում են շատ օրիորդներ, որպեսզի հասկանալով, որ իրենց մոտ փակ է, արդեն մի քիչ տարիքն ավելանում է 20, 25, 30 և նրանց կյանքում չգիտես ինչու կարիերան ավելի հաջող է, քան սիրո հետ կապված խնդիրները։ Այստեղից պարզվում է
կոնսուլտացիայի ժամանակ դիագնոստիկայի, որ նրա մոտ սիրային էներգիան, հա, էներգետիկ դաշտը փակ է, բլոկ է։ Եվ ես կարող եմ, ասենք, մարդիկ եղել են ինձ մոտ, ես կարող եմ այդ նեգատիվը հեռացնել եւ այդ սիրո բլոկի էներգետիկ դաշտը բացել ճանապարհը եւ պաշտպանություն դնել, դա կոչվում է կանալը փակել, որից հետո մինչև 6 ամիս մարդու մոտ կարող է նոր սեր հայտնվել, մաքուր սեր հայտնվել եւ անձնավորությունը նորմալ իր կյանքը դասավորի, ամուսնանա, լուրջ հարաբերություններ ստեղծի եւ երեխաներ ունենա։ Այստեղ մոգության մեջ այսպիսի գեղեցիկ ծաղիկներն են աշխատում։ Դա արդեն թե ինչպես է արվում, դա արդեն իմ գաղտնիքն է, ես այդպիսի բաները բնական է, որ չեմ կիսվի, նաև վարդերը։ Վարդերով լինում է, որ անում են հատուկ ծեսեր, որպեսի չեն անում այնպես, որ ասենք սիրելին, եթե լավ է, իմաստ չունի, հա, այնպիսի մի ծես անել, որ ավելի փչացնել հարաբերությունը։ Այստեղ եթե մարդիկ մի փոքր հոգնել են, քիչ սառել են հարաբերությունները, այստեղ կարելի է ընդամենը կարմիր վարդով, հա, աշխատել հատուկ յուղերով եւ ինչ որ քսուկներ, որպեսզի ձեր վրա դա օգտագործեք եւ ավելի ձգեք ձեր դեպի գիրք եւ սեր առաջացնեք ձեր տղամարդու կողմից ձեր հանդեպ։ Այսպես է աշխատանքները տարվում, ոչ թե ինչ որ սիրային հատուկ պրիվարոտներ, թուղթուգրեր անեն, այդպես մարդուն համ ցավացնում եք, համ մարդու ճակատագիրն եք փոխում, համ անձի կարող է, ինչու՞ չէ, թեֆին չիմանալով, չհասկանալով, որ կարող է հետագայում այդ թուղթուգիրը ազդել ձեր սիրելի ֆինանսային, առողջական եւ անձնական, հա, ինչու՞ չէ, կյանքի վրա եւ փակվել նրա բոլոր էներգետիկ այդ կանալները, դաշտերը եւ նա շատ վատ դեպի գնա, թե նրա գործերը, թե նրա առողջականը եւ մարդ չհասկանա, թե ինչ է իրականում կատարվում։ Այսպիսի շատ հետաքրքիր բաներ կան կախարդության մեջ, որոնք ես սենց մանրամասը բոլորին բացատրում եմ, տեղեկացնում եմ, որպեսզի շատ մարդիկ ճիշտ հասկանան եւ չդիմեն, հա, թուղթուգրերի։ Կա ավելի գրավիչ, ավելի հետաքրքիր աշխատանքներ, որոնք դուք կարող եք, դրանք կոչվում են բեզաբիտնի, չվնասող, հա, որ պետք չի, որ պարտադիր անձին վնասեք։ Դուք կարող եք ինքներդ ձեր վրա աշխատել եւ արդյունքը իրեն շտապեցնել չի տա։ Այսպես է իմ հարգելի հետևորդներ։ Այնպես որ եթե կունենաք հարցեր, կարող եք ինչու՞ չէ մեկնաբանություններում ձեզ այս թեմային հետաքրքրող հարցերը տալ, ես կպատասխանեմ ձեզ։ Ձեզ հետ էր Ինարա Գրիգորյանը, տարոլոգ եւ էքստրասենս։ Այսօր այսքանը, մինչև իմ հաջորդ թողարկում։ Հաջողակ եղեք եւ երջանիկ։ Ցտեսություն։